Բարև ձեզ, սիրելի ֆուտբոլասերներ։ Արդեն վաղը Կապանի քաղաքային մարզադաշտում իր հերթական հանդիպումը կանցկացնի Գանձասար Կապանը։ Իսկ ես հիմա կհորդեմ ձեզ սպիտանի տեղեկություններ վաղվա խաղի մասին։ Բայց առաջ չընկնելով, առաջարկում եմ հետայաց գցենք և տեսնենք, թե ինչպիսին էր ընդամենը 3 չառաջորը կայացած Ալաշկերտ Գանձասար Կապան հանդիպումը։ Ֆուտբոլային ողջ հանրությանը շաբթի օրը կենտրոնացած էր նաև մարզադաշտի վրա։ Որտեղ ոչ չեմպիոնը ընդունել էր Գանձասար Կապանին։ Հանդիպան նշանակության մասին խոսելն ավելորդ է, մերևոր երկու թիմերի համար էլ այդ խաղում հաղթել է անչափ մեծ նշանակություն ուներ։ Հանդիպան հենց մեկնարկի զգացում է, որ երկու թիմերն էլ դուրս են եկել խաղադաշտ միայն ու միայն հաղթանակի համար։ 12-րդ րոպեին աչեզով ճեղքելով մրցակցի պաշտպանությունը, Գոգիտա Գոգատիշվիլին գնդակը հասցեագրեց Կլաուդիո Մարինիին։ Վերջինիս չէր մնում ոչինչ, քան գնդակն ուղարկել դարպասը 1-0։ Այս գոլն անսպասելի էր շատերի համար։ Ընդունած գոլից հետո Ալաշկերտի ֆուտբոլիստները փորձում էին ձգտում էին փոխել խաղի ընթացքը։ 16-րդ րոպեին Իրակլի Կվեկվեք Սկիրին երկար ուղերթով փորձեց հարվածային դիրքի դուրս բերել Արտակ Դաշյանին, բայց Գրիգոր Մելիքսեցյանը որսաց գնդակը։ Քիչ անց դժվար արտասանվող ազգանվան, բայց ֆուտբոլիստն արդեն հեռահար հարվածով փորձեց աչքի ընկնել։ Հարվածն ուղիղ դարպասապայի վրա էր։ 24-րդ րոպեին Կապենան թիմի կազմում երկրորդ գնդակը կարող էր հեղինակել Բամբո Մուսոնդան, միայն թե հարվածը ուղիղ դարպասապայի վրա էր։ 25-րդ րոպեին գործող չեմպիոնի ֆուտբոլիստները ևս մեկ հնարավորություն կորցրին։ Այս անգամ հաջող գործեց Կապանյան թիմի կենտրոնական պաշտպան Էդվարդ Պոդոն։ Երկու րոպե անց Արտուր Եդիգայանի իրացած տուգանայինից հետո իրեն փայլուն դրսևորեց Գիգսը, ով հեռացրեց գնդակը։ 33-րդ րոպեին հերթական խառնաշփոթը ստեղծվեց Կապանյան թիմի մոտ, սակայն դարձյալ առաջինը կողմնորոշվեցին Գանձասար Կապանի ֆուտբոլիստները։ 37-րդ րոպեին գոլ խփելու իրական հնարավորություն բաց թողեց Արտակ Դաշյանը։ Առաջին խաղակեցի վերջնամասում էլ Ալաշկերտը կարող էր աչքի ընկնել, բայց գոլ խփել այդպես էլ չէր ստացվում։ Երկրորդ խաղակեսում թիմերը դուրս էին եկել հակադիր ձգտումներով ու ցանկություններով։ Շատերը սպասում էին, որ դրության տերը պետք է լինեն գործող չեմպիոնի ֆուտբոլիստները, քանի որ պարտվում են, բայց Գանձասար Կապանի առավելությունն ավելի քան շոշափելի էր։ Երկրորդ խաղակեսի հենց մեկնարկում գոլ խփելու իր հնարավորությունը գործեց Կլաուդիո Մարինին։ Եթե Ալաշկերտ Գանձասար Կապան հանդիպումը ֆիլմ լիներ, ապա այն հաստատ էքշն ժանրի կլիներ, իսկ Գեղամ Հարությունյանը կլիներ գլխավոր հերոսը։ Քանի որ փոխարինման դուրս գալով 52-րդ րոպեին նա կտրուկ փոխեց խաղի ընթացքը։ Մինչ այդ 26-րդ րոպեին հերթական խառնաշփոթը ստեղծվեց Ալաշկերտի դարպասի մոտ, սակայն պաշտպանները բարեհաջող գործեցին։ 61-րդ րոպեին Կարեն Մուրադյանից հեշտությամբ խլելով գնդակը, Կապանյան թիմը սկսեց իր հերթական գրոհը։ Գոգիտա Գոգատիշվիլին ձախ եզում իր հնակներով պարզապես ապակողմնորոշեց Անդրանիկ Ոսկենյանին և գնդակը հասցեագրեց տուգանային հրապարակի կենտրոն, որտեղ պաշտպանների վերահսկողությունից դուրս մնացած Գեղամ Հարությունյանը ակրոբատիկ հարվածով կրկնապատկեց հաշիվը 2-0։ Սա արդեն հաղթելու լուրջ հայտ էր։ Մինչ Ալաշկերտի ֆուտբոլիստները փորձում էին խաղը փրկել ու ուղիներ փնտրել, Գանձասար Կապանը շարունակում էր գրոհել, այն էլ բավականին ակտիվ։ 66-րդ րոպեին Գեղամ Հարությունյանը գող փելու հերթական հնարավորություն ունեցավ, բայց ապաղեց։ Իսկ 1 րոպե անց նրա հարվածն արդեն անկասելի էր։ Սա իսկական նոնսենս էր Ալաշկերտի համար։ Այս առաջնությունում նրանք սեփական հարկի տակ 11 տուրերից հետո ընդամենը 2 գնդակ էին բաց թողել, իսկ հիմա ստիպված են 3-րդը հանել ցանցից։ Փոխարինման դուրս գալը 78-րդ րոպեին կարող էր աշխինքնել նաև Աշոտ Կարապետյանը, սակայն վերջինիս հարվածը շեղ էր։ 87-րդ րոպեին Սամվել Մելքոնյանը կարող էր կրճատել հաշվի տարբերությունը, սակայն հարվածն ուղիղ դարպասապայի վրա էր։ 1 րոպե անց հերթական փայլուն գրողով աչքի ընկան Կապանյան թիմի ֆուտբոլիստները։ Արմեն Պետրոսյանը գնդակը հասցեագրեց Գեղամ Հարությունյանին, վերջինս Աշոտ Կարապետյանին, ով շարժվելով առաջ այն նորից հասցեագրեց Գեղամ Հարությունյանին, իսկ նա խփեց իր թիմի 4-րդ գնդակը։ Սա մեծ ակնկալ էր, 4-0 իսկական սենսացիա էր։ Սյունիքը ներկայացնող թիմը անչափ կարևոր հաղթանակ տոնեց և ավելի մեծ վստահություն ունեցավ։ Հաղից հետո կազմակերպած մամուլու ասմիսի ժամանակ թիմերի գլխավոր մարզիչները հետևյալ կարծիքներն ունեն։ Խաղը տեսանք հետաքրքիր խաղ էր, մենք գիտենք, որ խաղում ենք Ալաշկերտի հետ, ճիշտ է մարզչական փոփոխությունը իր ազդեցությունը ունենում, բայց Ալաշկերտը մնմամիշտ էլ Ալաշկերտ, Ալաշկերտը շատ ուժեղ թիմ է, այս խաղը ես ստացվեց, բոլորի մոտ էլ լինում է։ Ամեն դեպքում ասել, որ մենք հեշտությամբ սենց խաղացինք, չէ, մինչև խաղի վերջնել, էլ ես անհանգիստ էի, որովհետև ես թիմը ունակա, մենք ես դասերը քաղել ենք 2-0 հաղթելուց վերջի մի րոպեում, 2 հատ գոլ են արել, այնպես որ ես թիմը ուժեղ թիմ էր, ուժեղ թիմ է, ու իրանց հետ սենց խաղալը իհարկե գովելի է ու հպարտային, ես զգում, որ իմ տղաները սենց խաղացին։ Շնորհավորում եմ Գանձասարին հաղթանակի համար, խաղը կարող եմ 2 առանձին խաղակեսեր համարել, որտեղ առաջին խաղակեսում առավելություն ունեին,
Մենք կոպիտ սխալի պատճառով գոլ բաց թողեցինք, երրորդ խաղակեսում փորձեցինք խաղը փրկել։ Ամեն ինչ արեցինք, բայց ֆուտբոլը սենց էլ է ստացվում, պատրաստում ենք հաջորդ խաղը։ Իսկ խաղի իսկական հերոսը դարձած Գեգամ Հարությունյանը նշեց հետևյալը. Բարձությունները շատ մեծ են, ուրախ եմ շատ որ հաղթեցինք, ուրախ եմ նաև որ ոլորի հեղին էր դարձում։ Հեցիկիտ մարդին ինչ կասես, սա առաջինն էր, եթե չեմ սխալում Բարսակիքին առաջինում։ Ճիշտ է, նկատել առաջինն էր սա, ստացվեց խաղը, շատ լավ։ Եթե խաղից առաջ կեզ ասեին, որ հեցիկ է ձևակերպով Ալեշկեր Պետրյան և դուք հաղթել եք 4-0 Կավադայի։ Ճիշտն ասած ոչ։ Մեր հաջորդ մրցակիցը Երևանի Արարատն է։ Ճիշտ է, այստեղ մենք եզրափակում ենք մրցաշարունակությունը, բայց ասել, որ վաղը այս մարտադաշտում Արարատը հաղթանակը կարմիր ժապավենով նվիրելու է Գանձասար Կապանին, միանշանակ սխալ կլինի։ Արկադի Անդրեյանի տղաները գնալով ավելի լավ ֆուտբոլ են ցուցադրում, եւ այդ կերպ դառնում իսկական վտանգ ցանկացածի համար։ Մեր հաջորդ տեսանյութը հենց նրանց մասին է։ Եկեք հասկանանք, թե ինչպես են հանդես գալիս Արարատի ֆուտբոլիստները այս առաջնությունում։ Ասել որ Արարատն այն թիմն է, որ այդ խաղում յուրաքանչյուր թիմ ապահովագրված է 3 միավորով, իհարկե սխալ կլինի։ Ճիշտ է, 11 տուրերից հետո Արարատը վաստակել է ընդամենը 5 միավոր և եզրափակում է մրցաշարունակությունը, սակայն այդ ցուցանիշները կարող են բարելավել ցանկացած խաղում։ Այդ առաջնությունում Արարատը իր միակ հաղթանակը տոնել է գործող չեմպիոնի նկատմամբ, այլ մրցակցի հարկի տակ ու 3-1 հաշվով։ Դա պատահականություն համարել չի կարելի։ Արկադի Անդրեյանի տղաները գնալով ավելի լավ խաղ են ցույց տալիս, իսկ դա մեր առաջնությունն անխոս ավելի հետաքրքիր է դարձնում։ Գանձասար Կապանն ու Արարատը պատմության ընթացքում միացած մրցել են 40 անգամ։ Կապանյան թիմը հաղթել է 22 անգամ, գանձը 5 ոչ հոգի և 11 պարտություն կրել։ Այս առաջնությունում թիմերի միջև կայացած երկու խաղերում էլ նույն արդյունքն է գրանցվել։ Կապանում կայացած խաղում գրանցած 2-0 հաշիվը, աչքի ընկանք Լաուդեր Մարինի Ջունիորն ու Գեգամ Հարությունյանը, իսկ 7-րդ տուրի խաղում Լուբաբո Մուսոնդայի շեշտակի հարվածն ու Արախ Աջադրյանի անվրեպ 11 մետրանոցը ապահովեցին Կապանյան թիմի արդյունքն այս խաղում։ Գանձասար Կապանը վաստակած 16 միավորով 4-րդն է, իսկ Արարատը 11 խաղից հետո վաստակելով 5 միավոր եզրափակում է մրցաշարունակությունը։ Արարատի հետ խաղից առաջ իր տպավորություններով է կիսվել Գանձասար Կապանի կենտրոնական պաշտպան Դամիր Մեմովիչը։ Թե ինչպես է պատրաստվում Կապանյան թիմը Արարատի հետ հանդիպմանը, լսեք Սերբ պաշտպանի շուրթերից։ Գանձասար Կապանի ազգությամբ Սերբ կենտրոնական պաշտպան Դամիր Մեմովիչը Արարատի հետ խաղի նախորդին խոսել է թիմի մթնոլորտի նախապատրաստության և առաջիկա խաղի մասին։ «Վաղը մեզ համար շատ կարևոր խաղ է լինելու. Առավելագույնս նախապատրաստվում ենք, որովհետև Արարատը վատ թիմ չէ։ Ճիշտ է, զբաղեցնում են վերջին հորիզոնականը, բայց վատ թիմ չունեն։ Կարծում եմ, որ վաղը մեզ համար շատ դժվար է լինելու։ Մենք պետք է ավելի շատ վազենք և ուժեղ խաղ ցույց տանք, որպեսզի կարողանանք հաղթել։ Այո, նախորդ խաղում հաղթել ենք 4-0 հաշվով, բայց այդ հաղթանակը պետք է մոռանանք, որպեսզի շարունակենք նույն ոգով։ Երբ խաղացել եմ Արարատի հետ, ապա նրանք միշտ լավ են հանդես եկել։ Այո, հաղթել ենք նրանց վերջին 2-3 խաղերում, բայց դա կարևոր չէ։ Կարևորը առաջիկա հանդիպումն է։ Մենք պետք է շատ ուշադիր սկսենք հանդիպումը և մտածենք միայն ու միայն հաղթանակի մասին։ Ալաշկերտի նկատմամբ տոնած հաղթանակից հետո Անդերսանի մթնոլորտը էլ ավելի է լավացել։ Մենք սպասում ենք, որ կհաղթենք այդ խաղում, բայց 4-0-ն մեզ համար նույնպես անակնկալ է։ Պետք է շարունակենք հանդես գալ նույն ոգով։ Ալաշկերտի նկատմամբ տոնած հաղթանակը որքան էլ փառահեղ է, միևնույն է, այն արդեն անցյալ է։ Կապանյան թիմը լրջորեն պատրաստվում է առաջիկա հանդիպմանը, իսկ դուք դրանում համոզվելու համար դիտեք այս տեսանյութը։ Thank you.
մասին ձեզ կարծես թե ամեն ինչ ասացի։ Իսկ ես միայն հիշեցնել, որ վաղը հոկտեմբերի 30-ին հենց այս մարզադաշտում Գանձասար Կապանը Հայաստանի Բարձրագույն խմբի առաջնության 12-րդ տուրի շրջանակներում կընդունի Երևանի Արատին։ Այդ հանդիպումը պաստառնել չի կարելի։ Իսկ ձեզ խաղից մեկ օր առաջ սպասվող հանդիպման մասին պատմել Դավիթ Մարտիրոսյանը։ Ստեսություն, եւ հիշեք, որ վաղը ֆուտբոլ կա։